Աշոցքում կայացել է դահուկային սպորտի պատանիների ու երիտասարդների Հայաստանի առաջնությունը։ Մրցումները պետք է կայանային դեռ անցած մարտին, սակայն ցամփակասի պատճառով հետաձգվեց։ Ֆեդերացիան էլ որոշեց անցկացնել տարեվերջին։ Եղանակային պայմաններն այս անգամ բարենպաստ գտնվեցին։ Ասել է, թե մարզիկները լավ հնարավորություն ստացան գալիք մրցաշրջանից առաջ անցնող տարին ամփոփել պաշտոնական մրցումներով։ Մրցումների ներկա էր նաև սպորտի ու երիտասարդության հարցերի փոխնախարար Գևորգ Լորեցյանը։ Շատ դրական եմ գնահատում որ դահուկավազքի Հայաստանի առաջնությունը անցկացվում է հենց Աշոցքում, որովհետև կարծում եմ, որ պետք է Աշոցքը դառնա Հայաստանում դահուկային սպորտի կենտրոններից մեկը։ Արդեն իսկ քայլեր են ձեռնարկվում այդ ուղղությամբ ու ես ուրախ եմ, որ այդ ամենը տալիս է իր արդյունքները։ Մրցումներին մասնակցում են Աշոցքի, Վանաձորի, Գյումրից երկու թիմ, 13 տարեկանից մինչև 20 տարեկան երիտասարդներ եւ պատանիներ։ Մասնակիցների քանակը շուրջ 60-ն է։ Փոքրահասակների մրցումներ են, նաեւ որը միջազգային կալենդարում է գտնվում օրացույցում, դրա համար մասնակցության իրավունք են ստացել նաեւ մեծահասակները։ Առաջին մրցումն է սեզոնի, ակնկալիքները շատ մեծ չէին, բայց բավարար էր։ Ունեցանք պրիզավոր տեղեր։ Ես ներգրավությամբ գոյեմ հարցումներից։ Կազմակերպչական առումով խնդիրներ չեն առաջացել։ Մրցումները համապատասխանում են միջազգային չափանիշներին։ Մրցատարածությունը ունենք 2 դահուկ ուղիներ, 2.5 կիլոմետր եւ 3.3 կիլոմետր։ Մեծահասակները մասնակցելու են 10 կիլոմետրում, տղաները, աղջիկները մասնակցելու են 5 կիլոմետրում եւ այդպես նվազում է մինչեւ 2.5 կիլոմետր։ Դահուկ ուղին բավականին ինքը ամուր է, բավականին ամուր, այսինքն պայմանները շատ լավն են, կան վայրեր, որտեղ որ ձյան պակասություն կա, այսինքն այն վերելքն և տեղեր կաղուղակի քամին ձյունը տարել է, բայց տղաները մի քանի օր շարունակ փորձեցին նաև ձյուն տեղափոխել, ձյուն լցնել, ամրացնել ավելի և բարձրացնել շերտը։ Նոր մրցաշրջանից սպասելիքներ կան, սակայն չեն շտապում ժամանակից առաջ ընկնել։ Մարզաձևը նոր է թափ հավաքում, հետևաբար ժամանակ է հարկավոր ավելի լուրջ հաջողությունների մասին մտածելու համար։ Կոնկրետ նույն Աշոցքում կամ տարբեր մարզերում բավականին ձյունառատ է ցմերները ու մենք կարող ենք զարգացնել այս մարզաձևը, այսինքն մենք ցյան խնդիր չունենք ու մնում է միայն կամք եւ ցանկություն ունենալ ու հնարավոր կլինի զարգացնել սպորտը։ Գիտեք, որ միշտ է պետք լավ սպասելիքներ ունենանք, դեռ ունենք ժամանակ պատրաստվելու համար, պատրաստվում ենք, որ լավ արդյունքներ ցույց տանք։ Աշոցքը բավականին հագեցած է, ասեմ ձեզ, ամիսը նվազագույնը 1 անգամ ենք Աշոցքում ունենալու ենք միջազգային մրցաշար։ Հաջորդը Հայաստանի առաջնության առաջին փուլն է, այս տարի առաջին անգամ մենք նորարարություն ունենք Հայաստանի առաջնությունը 2 փուլով ենք անցկացնելու։ Առաջին փուլը ունենալու ենք հունվարի 6-ից 9, երկրորդ փուլը ունենալու ենք փետրվարի արդեն 7-ից 9։ Ներկաները լիահույս են, որ տարիներ անց դահուկային սպորտը լայն տարածում է գտնելու Հայաստանում, իսկ Աշոցքը դառնալու է ցմերային մարզաձևերի կենտրոն։ Արդեն ընթանում են ենթակառուցվածքների շինարարական աշխատանքները ու շուտով տեղի կունենա կառույցներից մեկի բացումը։ Մրցումների վերջում մրցանակակիրները արժանացան պատվոգրերի, մեդալների և շնորհավորանքների։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր